Վրաստանի խորհրդարանական ընտրություններում հաղթանակ տարած վրացական երազանք դաշինքի առաջնորդ Բիդինա Իվանիշվիլին ներկայացրել է նախարարների ապագա կաբինետի նոր կազմը։ Ինքը Իվանիշվիլին ցանկանում է զբաղեցնել վարչապետի պաշտոնը, սակայն մինչ այդ նա պետք է լուծի իր Վրաստանի քաղաքացիություն ստանալու հարցը։ Դաշինքի առաջնորդը պաշտպանության նախարար փոխվարչապետ է նշանակել մեր Վրաստանը ազատ դեմոկրատներ կուսակցության ղեկավար Իրակլի Ալասանյանին։ Արտահայտության նախարարի պաշտոնում առաջ է դրվել է վրացական երազան կոալիցիայի անդամ Տեա Ցուլուկյանին։ Դաշինքի եւս երկու անդամ Իրակլի Գարիբաշվիլին եւ Մայա Փանջիկյանը համապատասխանաբար ստանձնել են ներքին եւ արտաքին գործերի նախարարների պաշտոնները։ Կրթության, ֆինանսների եւ մի շարք այլ նախարարների պաշտոնների թեկնածությունները Իվանիշվիլին կառաջադրի առաջիկա օրերին։ Տեղեկացնենք նաեւ, որ այսօր ռուսական The New Times պարբերականը հրապարակել է Իվանիշվիլու հետ անցկացրած հարցազրույցի ամբողջական եւ վերջնական տարբերակը։ Այս հարցազրույցի ընթացքում էր, որ Իվանիշվիլին զարմանքեր արտահայտել, թե ինչու են հայերը ապրում Վրաստանում, այն դեպքում, երբ իրենց հայրենիքը Վրաստանի կողքին է։ Իվանիշվիլին հետագայում պարզաբանել էր, թե իր խոսքը աղճատել են, սակայն այսօր պարբերականը որևէ փոփոխություն չի կատարել այդ հատվածում։